սիրելի սպաներ եւ զինվորներ։ Այս 30 տարիների պատմության մեջ ամենաբարձր աստիճանի ու պատվանդանի վրա դուք եք կանգնած։ Անկախ ամեն ինչից ձեր համազգեստի ամենափոքր երևացումը հարգանք եւ խոնարհումը ծնում ձեր հանդեպ, որովհետեւ անկախ նրանից, թե ով ինչ մտկով այդ համազգեստը հակել, իր վրա վերցրել, այդ համազգեստի մեջ կա սերը, կա պատիվը, կա անմահությունը եւ կա հաղթանակը։ Այդ համազգեստի նույն կերպով հակել են, զգեցել են իրենց վրա մեր հաղթանակած մեծ հայրերը։ Ոչ մի վարքյան չեն կասկածել այդ համազգեստը կրելու ճշմարտության մեջ։ Այդ համազգեստը իրենց վրա հակել են հենց մեր շուրջը գտնվող մեր եղբայրները, ովքեր այսօր մեզ չեն այս երկրի վրա, բայց մեզ դիտում են ու դատում են, եթե մենք չդառնանք արժանի այդ համազգեստին եւ իրենց կոչումին։ Տղերք ջան, դուք ամենամեծ սիրո մեջ եք, ամենամեծ սիրո մեջ եք, ոչ միայն ձեր ընտանիքների, այլ մեր ողջ ժողովրդի կողմից, փոքրից մինչև մեծը, ամենամեծ սիրո մեջ եք, շատ եմ խնդրում ձեզ, հանկարծ որևէ ձևով ձեր մեջ ուրացում չլինի, այդ սիրո մսխումը չլինի, այդ պատվի գետնումը չլզգետնումը չլինի, չլինի, եւ առաջինը դա ձեր հարաբերություններով է լինելու։ Առաջինը ձեր հարաբերություններով, որքան եք իրար սիրելու, որքան եք իրար պատվելու, որքան եք իրար վեր բարձրացնելու, որքան եք իրար որպես եղբայրներ գկվելու, սխալի վրա ոչ թե կայանալու եղբորը, այլ հակառակ ուղղելու եւ բարձրացնելու։ Մեր անիմաստ կորուստներն ու ողբերգությունները գալիս են նրանից, որ մենք մեզ թվում է, թե մենք կարող ենք այդ սխալը ուղղել մարդուն ոչնչացնելով։ Հակառակ, նայեք մեր թշնամին, առաջինը ձեզ է նայում։ Դուք եք առաջինը կանգնած մեր երկրի սահմանագծին, ձեզ է նայում առաջինը։ Ձեր կյանքն է ուզում առաջինը խլել։ Եվ ձեր տկարության կամ ձեր անկումի ճանապարհը ուզում է այդպես հաստատելով հասնել դեպի մեր բոլորի կյանքը եւ ընտանիքները եւ մեր ամբողջական հայրենիքը։ Այդպես է վարվում մեզ հետ։ Եվ արդեն իսկ դուք հայացքով իրենց եք կանգնած։ Ես գիտեմ, որ քաջությամբ եք կանգնած, անվախ եք կանգնած, գիտեմ, որ հազար ու մի տեսակի պատճառներ կարող են լինել, որ որևէ ձևով տկարացնեն այդ քաջությունը, բայց գիտեմ, որ դուք ոչ մի վարքյան չեք սասանվում, չեք տատանվում, չեք երկմտելու, գիտեմ դա, խորքով գիտեմ, ես ձեր հոգին եմ ճանաչում, որովհետև ձեր քաջ, առյուծ հոգին, որը փորձում է խեղճացնել, վերածել մի փոքրիկ կատվիկի, թույլ չտաք դա դուք, ոչ ձեր ծառայության մեջ, ոչ ձեր ծառայությունից դուրս։ Եվ առաջին հերթին միմյանց նկատմամբ այդ սիրո մեծ, սիրո անսահման սիրո մատակարարները եղեք, հանուն մեր մեծ տան։ Հանուն մեր նահատակ զավակների ու եղբայրների, ձեր եղբայրների ու ընկերների, այն զորամասն, որտեղ դուք եք ծառայում, հերոսական ճանապարհ անցած սպաների ու զինվորների զորամասը, այնտեղ չի կարող սխալ բան լինել, չի կարող ուղղակի։ Այդ պատկերները ամեն օր մեզ ու ձեզ են նայում,
Նրանք ուխտի պատկերներ են, երդումի պատկերներ են, հայրենատվության պատկերներ չեն, հայրենիք ստեղծող պատկերներ են, Աստված սիրող պատկերներ են, այդ հայացքները անընդհատ ուղեկցում են ձեզ։ Եվ իմ խնդրանքն է ձեզ, հորդորնը, առաջինը, ամենաառաջինը, ձեր սիրտը մեկդ մյուսի սրտի մեջ թող լինի, մեկդ մյուսի ցավի մեջ թող լինի, մեկդ մյուսի ուրախության պատվի մեջ թող լինի, չլքեք իրար, չլքեք խաղաղության ժամին, ես որովհետև համոզված եմ, որ պատերազմի ժամին դուք չեք լքում, բայց խաղաղությունը երբեմն թուլացնում է։ Աստված օրհնի ձեզ, զորանակ, մեր տիրոջ խորհրդով զորանակ, հաղթանակի զինվորներ լինեք, միշտ, միշտ, ձեր մտքի որևէ ծայրով ուրիշ բան չանցնի, բացի հաղթանակի տեսիլքը, որովհետև մեր Տերը հաղթած Աստվածը, մեր եղբայրներն ու հայրերը հաղթած մարդիկ են, մենք հաղթած ժողովրդի զավակներ ենք, բայց պետք է մարմին տանք։ Եվ ես մաղթում եմ, որ դուք այդ հզոր մարդիկ լինեք, ինչպես որ ձեր ծառայությունը, եւ դառնաք մեր կյանքի մեծագույն օրինակը, այնպես ինչպես ապրում եք այդ մեծագույն սիրո մեջ։ Շատ զորանակ, Աստված պահի ձեզ։